Տեսեք, մենք պիտի գնահատենք կանխարգելման ոլորտի շրջանակներում, մեր մասով բավականին շատ աշխատանքներ են կատարվել։ Կանխարգելումը ավելի ծանր գործընթաց է, որը երկարաժամկետ է արդյունքները երևալու։ Մենք կարծում ենք բավականին շատ ծրագրեր ենք իրականացնել, բավականին շատ ծրագրեր էլ ունենք, որոնց արդյունքները առաջիկայում կտեսնենք ու տեսանելի կլինեն։ Կանխարգելում ասելով ինչ նկատի ունեք, ինչ միջոցառումներ կան։ Տեսեք, տարբեր ոլորտներում ենք իրականացնում, տարբեր ճյուղերով, հիմնականում վարքագծի փոփոխությանն է միտված մեր աշխատանքը։ Մենք փորձում ենք հանրային պաշտոն զբաղեցնող անձանց մտածելակերպն ու վարքագիծը փոխել, մյուս կողմից արդեն ավելի թեթև, բայց պատժողական քաղաքականության միջոցով նաև փորձում ենք կանխարգելել կոռուպցիան, հայտարարագրերի վերլուծության, բարեվարքության համակարգի անհամատեղելիության պահանջներ, շահերի բախում, վարքագծի կանոններ, թե ինչպես են արտահայտվում, հանրության հետ շփվում հանրային պաշտոն զբաղեցնող անձինք։ Մյուս կողմից մենք հիմա Արդարադատության նախարարության գործընկերների միջոցով կոռուպցիոն ռիսկերի գնահատման իրավասությունը հանձնաժողովին վերապահելու նախագիծ ունենք ազգային ժողովում, ինչի միջոցով արդեն կկարողանանք ինստիտուցիոնալ տեսանկյունից հասկանալ որտեղ են կոռուպցիոն ռիսկերը ու արդեն հենց այդ մակարդակում կանխարգելել։ Իսկ այս պահին նախնական պատկերացում ունեք ռիսկերը որտեղ են կամ օրինակ հիմա ասում եք հայտարարագրում, արդյոք դա նոր ռիսկեր չի առաջացնում։ Ինչ հայտարարագրում։ Որ հայտարարագրվում են ու դուք դա վերահսկողություն եք իրականացնում, դա ստվերը չի ավելացնում, օրինակ մարդիկ չհայտարարագրվեն կամ այնպես առձեռն ստանան գումար, որ չառաջանան։ Դե հայտարարագրման ինստիտուտը ինքնին չի կարող ռիսկեր առաջացնել, բայց նաև չեն կարող բացառել, որ կլինեն որոշ մարդիկ, ովքեր օրինակ կանխիկի միջոցով կկարողանան խուսափել։ Մենք փորձում ենք այնպես վերլուծությունը իրականացնել, որ ցանկացած գույքային շարժ տեսանելի լինի, նույնիսկ եթե մենք միջինացված հաշվարկ ենք կատարում, եթե տեսնում ենք, որ անձի ընդհանուր տարեկան ծախսը շատ ավելի փոքր է, հայտարարագրման ոչ ենթակա ծախսը մենք մեր հաշվարկներով փոքր է, նշանակում է սպառողական զամբյուղի տեսանկյունից առնվազն խնդիրներ ունենք, ինչը նշանակում է, որ կան եկամուտներ, որոնք հայտարարագրված չեն։ Ու արդեն այդ տեսանկյունից ենք փորձում հասկանալ, ինչ խնդիրներ կարող են լինել։ Կարող եք որոշակի վիճակագրություն մեզ ներկայացնել բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարագրումների ներկայացման հետ կապված խախտումներ, շահերի և համեմատականներ մյուս ու հիմնականում ինչ խնդիրներ են հատկապես առաջի դեմք, երկրորդ դեմք և մյուսներին։ Շնորհակալություն հարցի համար։ Այս տարվա ընթացքում մենք աննախադեպ նվազում ունենք չներկայացված հայտարարագրերի։ Ընդամենը երկու դեպք ունենք։ Հիմա պարզվեց, որ մեկը մահացել է հայտարարատուներից, մեկ անձ է ընդամենը մնացել, որ չի ներկայացրել տարեկան հայտարարագիրը, ինչը շատ լավ ցուցիչ է։ Մյուս տարիներին ունեցել ենք օրինակ 30%, 40%, այս տարի փորձել ենք նաև նախորդ բոլոր տարիների համար չներկայացած հայտարարագրերը հանել ու դրա միջոցով հասկանալ որտեղ են խնդիրները։ Ինչ վերաբերում է խախտումներին, խախտումների տեսանկյունից մենք այս տարի մշտադիտարկումը իրականացրել ենք, վարքագծի մշտադիտարկումը իրականացրել ենք գործադիրում բարձրաստիճան պաշտոն զբաղեցնող անձանց շրջանակներում։ Այս պահին դեռևս արդյունքները ամփոփված չեն, բայց հիմնականում շատ ավելի լավ վիճակ է, քան նույն ազգային ժողովի պարագայում ու այլ համայնքների պարագայում, որովհետև համայնքներում հիմնականում ավելի շատ են խնդիրները, բայց դա կարող է նաև պատճառ լինի իրազեկվածության պակասի, ինչը և մենք փորձում ենք մյուս կողմից բարձրացնել ու դրա միջոցով արդյունավետությունը ևս բարձրացնել։ Այսինքն կներես մեզ շարունակություն, արդի գործադիրի անդամներն ավելի ճիշտ են ներկայացրել, ավելի սխալները քիչ են եղել, քան խորհրդարանում և թիմերում, համայնքներում և ինչպես կարող է ստացվել, որ օրինակ խորհրդարանականները ավելի քիչ պակաս իրազեկում են, քան համայնքներում գուցե, բայց խորհրդարանում։ Դե խոսքը միայն հայտարարագրերի մասով չէր, ես ընդհանուր բարեվարքության տեսանկյունից էի ասում, բայց նաև գործադիրի մասով, այո, իրենք ավելի քաջատեղյակ են և ավելի լավ են հայտարարագրեր ներկայացնում։ Ազգային ժողովի պատգամավորների դեպքում հիմնականում, երբ որ լինում են խնդիրները, այն բոլոր դեպքերում, երբ որ մենք ունենում ենք ընդհանուր գույքային դրության վերաբերյալ կասկած, ուղղակի հիմա չեմ կարող բարձրաձայնել ում մասով է, որովհետև հաղորդումն էինք ներկայացրել և նպատակահարմար չի բարձրաձայնելը, բայց մենք հաղորդում ներկայացնում ենք։ Գործադիրի պարագայում դեռևս այս պահի դրությամբ մենք ներկայացած հաղորդումներ չունենք։ Ինչի շնորհիվ է, որ այդպես քչացել են, նվազել են դեպքերը չհայտարարագրում, որ հանգամանք։ Նորից իրազեկման ու վարութային աշխատանքների մենք բազմաթիվ աշխատանքներ ենք կատարել վարութային, հարուցել ենք վարույթներ ու նաև փորձում ենք վարքագիծը խրախուսել։ Այն բոլոր դեպքերում, երբ որ մինչև գործի քննության օրը անձինք ներկայացնում են հայտարարագրերը, մենք չենք էլ տուգանում ու որևէ մեկին չենք տուգանում, որովհետև մեզ համար կարևոր է, որ հայտարարագիրը ներկայացվի ու անձինք վարքագիծ փոխեն։ Իսկ մոտավոր պատկերացում ունենք 2025 թվականին քանի վարույթ է նախաձեռնվել։ Ինչի հետ կապված։ Կոռուպցիայի։ Չէ, այդ չներկայացնելու մասով այլ թիվ է, այս պահին կարծես թե 40-ի կարգեր, ես վիճակագրությունը որ ներկայացնեմ, տեսանելի կլինի, կամ 40 տույժ ենք տվել կարծես թե։ Մյուս վարույթների հետ կապված մենք ընդհանուր բարեվարքության տեսանկյունից, որ ներառում է վարքագծի կանոններ, անհամատեղելիություն, շահեր եւ նվերներ, ընդհանուր 200 ուսումնասիրություն ենք արել, այդ 200-ի շրջանակներում երևի 10%-ի դեպքում ենք խախտում արձանագրել։